Երբ եւ ինչպես հասկացաք, որ սիրում եք Տիգին Ռոտենբերգին ու պիտի ձեզ տինը դառնա։ Այդտակս գիտե արձակ տալիս։ Գիտեք, մարդկային հարաբերությունները, որ արդեն 50-ից հետո դու զգում ես ու գնահատում ես, արդեն չես ուզում երեխու պես քեզ պահես, արդեն ուզում ես ավելի լուրջ կարգավիճակ ընդունես ու ապրես, օրինակ դուք ինձ ձև ինձ կընդունեիք, ես այսօր արդեն հանդիպեի Նատալիայի հետ, վաղամյատ ուրիշ աղջկա հետ, դրա համար նորմալ հայ տղամարդը պետք է ինքը իրեն ֆունդամենտ ընտանեկան ձիգ ուժեղ պահի։ Հիմա ես որոշեցի, որտեվ ես շատ շուտվանից բաժանված եմ եղել, բայց իմ երեխաների, մոր հետ ես անտարբեր չեմ եղել, շատ ուշադիր եմ եղել մինչև հիմա, ու ես ասեցի, որ ամեն ինչը գնա հարթ ու լավ, որ մենք կարողանանք իրար ավելի վստահենք, պետք է արդեն ոֆիցիալ մենք ունենանք կարգավիճակ։ Ձեր կնոջ Նատալիա Ռոտենբերգի նկատմամբ հետախուզում էր հայտարարվել, կարծես Լոնդոնում հիմա փախած է ձեր կինը, եւ ո՞նց։ Իմ կինը ոչ մետեղից փախած չի, ասեմ ձեզ, որ մեր հանրությունն էլ իմանա։ Ժողովուրդ ջան, ես ձեզ ասեմ, որ իմանաք, բոլոր դադարաններում, որ մարդու հանդեպ գործ են բացում, իրեն մարդը չի ներկայանում, ռոզիսկ են հայտարարում, այս մարդը պատրաստ է գնա տեսնի ինչ է կատարվում, բայց իրան վիզա չեն տալիս, ռուսական պասպորտ ունի, ռուսական պասպորտով այսօր վիզա չեն տալիս, մենք դիմել ենք դեսպանացիոն, դեսպանացիոնը մերժել է, մենք դիմել ենք Ամերիկայի դեսպանացիոն, դեսպանացիոնը մերժել է, Անգլիային մերժել, հիմա մերժել են, այդ մարդը ոնց գնա այնտեղ, հեռակայել, ասեմ ձեզ, իրենք չհամաձայնեցին, որ տես բանը վիդեոյով նայեին, տեսակապի միջոցով, հա, խոսեին, հիմա հույսով եմ, ինքը նորից է դիմել, փախուշ չկա, դուք պատկերացնու, եթե չես գնում, դու Հայաստան էլ հիմա ստեղ խնդիր ա լինում, չես ներկայանում, քեզի ման են գալում, ուր ես, ընկեր ջան, արի ներկայացի, ինքը ուզում է ներկայանա, իրեն վիզան, դեսպանատունը չի տվել, հիմա ռուսներին չեն տալում, հռուսական պասպորտով էր դիմել, հիմա ինքը արդեն հայկական պասպորտով կդիմի, փորձենք ստանալ, այդ է կարևորը, ու գնա ներկայանա, որտեղ ինքը այնտեղ շատ ստանալու բան ունի, ինքը շատ ստանալու բաներ ունի, անշարժ գույքեր ունի, լուրջ ինքը կարողություն ունի այնտեղ, այդ մարդիկ, դու պատկերացնում ես, թե հարյուրավոր միլիոնների այնտեղ ինքը կապիտալ ունի, ու մի հատ խոսքի այնտեղ տարել են 50,000 փաունդի համար, Նատալիան չի ներկայացել, դա խնդալու բան է, 50,000